Ֆորտունա մարզային եթերում լրատվության ժամը սկսված է, տաղավարում աշխատում է Հերմինե Յավերյանը, բարև ձեզ։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Ռիչարդ Միլզ աշխատանքային այցով Լոռու մարզում էր։ Երեխաների պաշտպանության ոլորտում արվող ծրագրերի փուլերը վերջինիս ուսումնասիրության դաշտում են։ Դեսպանը եղել է երեխաների պաշտպանության մի շարք հաստատություններում, այնուհետ հյուրընկալվել Լոռու մարզպետարան։ Այցի մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում են։ Ես հիացած եմ Լոռու մարզի գեղեցկությամբ։ Մի քանի տարի առաջ ես եւ կինս Շվեյցարիայում ենք ապրել։ Եվ երբ լեռներում ես, քեզ թվում է, թե Շվեյցարիայում ես գտնվում։ Կարծում եմ, այստեղ ቱրիզմի զարգացման համար լավ հնարավորություններ կան ձեր Լոռու մարզ Շվեյցարիայում։ Ոչ միայն ቱրիզմի հնարավորությունները, նաեւ համագործակցության այլ ոլորտներ եւ ուղիներ ուսումնասիրելու Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համագործակցությամբ մարզում արված աշխատանքների արդյունքները քննարկելու նպատակով Լոռու մարզում էր Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Ռիչարդ Միլզը։ Դեսպանը նախ եղավ Վանաձորի Մանկատանը եւ Օրան կենտրոնում։ Ծանոթացավ հաստատությունների պայմաններին, Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությամբ իրականացվող ծրագրերին, երեխաների իրավունքների պաշտպանության առնչվող հարցերին։ Նախ լսեց Վանաձորի Մանկատան առաջնային լուծում պահանջող խնդիրները։ Դեսպանը զրուցեց նաեւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ ՄԱԿ-ի երեխաների հիմնադրամի ներկայացուցիչների հետ։ Մանկատան անձնակազմի հետ զրուցելով Ռիչարդ Միլզը շրջեց հաստատությունով, ծանոթացավ երեխաների ու աշխատակիցների հետ, կարևորելով երեխաների պաշտպանության նողված իրականացվող բարեփոխումների վերաբերյալ նրանց մոտեցումները, որից հետո ներկա գտնվեց նաև միջոցառմանը մանկատան սաների մասնակցությամբ, այնուհետ հանձնեց նվեր։ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանը հյուրընկալվեց նաև Լոռու մարզպետին։ Ողջունելով դեսպանին, մարզպետը շնորհակալություն հայտնեց այցելության համար և իր խոսքում կարևորեց Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության, ինչպես նաև ամերիկյան մի շարք կազմակերպությունների աջակցության մարզում իրականացվող ծրագրերը։ Մարզպետը համագործակցությունը համարեց չափազանց կարևոր ոչ միայն մարզի տնտեսության զարգացման, այլև ժողովրդավարության կայացման, մարդու իրավունքների պաշտպանության, բաց թափանցիկ աշխատելավոճի հաշվետվողականության ամրապնդման հարցում։ Ֆինանսավորմամբ բազմաթիվ ծրագրեր են իրականացվում և գրեթե բոլոր ոլորտներում։ Մենք քննարկեցինք համատեղ իրականացվող այդ ծրագրերը, պետք է ասեմ, որ այն ընթանում է շատ բարձր մակարդակով, և դեսպանը վստահություն հայտնեց, որ գոհ է մինչ օրս կատարված բոլոր աշխատանքներից, և ցանկություն հայտնեց, որ այդ ծրագրերը հետագայում ևս շարունակվեն։ Մարզ ղեկավարը համառոտ ներկայացրեց Լոռու մարզը, նշելով, որ այն արդյունաբերական մարզ է, ուր հիմնականում գերիշխում է հանքարդյունաբերության ճյուղը։ Դեսպանն իր հերթին նշեց, որ հաջորդ այցի ժամանակ մտադիր է այցելել արդյունաբերական ձեռնարկություններ, մարզի արդյունաբերական պոտենցիալին անմիջականորեն ծանոթանալու նպատակով։ Կողմերը մտքեր փոխանակեցին նաև տեղական ինքնակառավարման համակարգի կայացման, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների և մի շարք այլ հարցերի շուրջ։ Մենք մարզային իշխանությունների և մարզպետի հետ ամուր գործընկերային կապեր ունենք։ Մենք խոսեցինք մեր համագործակցության շրջանակում իրականացվող ծրագրերի մասին, այն մասին, թե ինչպես կարող ենք ամրապնդել մեր համագործակցությունը։ Ռոբերտ Միլզն իր կողմնակցությունը հայտնելով ջերմ հյուրընկալության, ակտիվ համագործակցության, ժողովրդավարության ուղղությամբ իրականացվող ձեռնարկումների համար խոստացավ շատ շուտ վերադառնալ Լոռի։ Նետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մարզկենտրոն Վանաձորում մարզպետարանի նախաձեռնությամբ հանդիսավորությամբ նշվել է բուժաշխատողի օրը։ Պարգևատրվել են ոլորտի առաջատար բուժաշխատողներ։ Հյուրերի կազմում եղել են նաև առողջապահության նախարարության ներկայացուցիչներ։ Միջոցառումն ուղեկցվել է բազմաթիվ անակնկալներով։ Ասում են, որ բժիշկներն ունեն իրենց սեփական այբուբենը, անհասկանալի և խճճված տարերով, որից միայն իրենք են գլուխանում։ Եվ ամեն ինչ նրանց կյանքում սկսվում է հենց պատասխանատվության զգացումից և պարտավորվածությունից, ցանկացած մեծ ու փոքր խնդրից գլուխանելու ցանկությամբ և ամենաառողջ լուծումը գտնելու ունակությամբ։ Հիպոկրատի երթվյալների մասնագիտական օրն է, այսօր նրանք կողքի են, սակայն առանց իրենց բարդ այբուբենի և սպիտակ համազգեստի։ Բայց բժաշխատողներին բնորոշ զգոնությամբ ու ներկաներին հետևող սահուն հայացքով, որ ոչ ոք հանկարծ իրեն վատ չզգամ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում նշվում է բուժաշխատողի օրը։
Ավանդական դարձած միջոցառման ընթացքում մեծարվում են մարզի բուժաշխատողները։ Հանդիսությանը ներկա են առողջապահության նախարարության աշխատակազմի, մարզային քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, բուժաշխատողներ ու հյուրեր։ Բժշկությունը ոչ թե լոկ աշխատանք, այլ ծառայություն է նվիրում գուգարած թեմի առաջնորդ նիրօրինությունը հղեց մաղթելով, որ միշտ արժանավայել կերպով մատուցեն իրենց ծառայությունը բնակչությանը։ Ո՞նք է բժշկություն ծառայությունն է։ Ամբողջությամբ ծառայություն, որովհետև ծառայողը ինքը սիրով է անում իր գործը, աշխատում է, աշխատանքի համար, որ դիմաց վարձադրվում է, իսկ երբ բժիշկը հիվանդի հետ տանում է համապատասխան աշխատանք, ծառայելով նրան, սպասարկելով նրան, ինքը մեծանում է հիվանդի աչքին, և մեծանալով հիվանդի աչքին, հիվանդը փոքրանում է, ինքը աստվածանում է։ Եվ այդ աշխատանքի, այդ ծառայության բերումով ինքը առանձնահատուկ տեղ է գրավում մարդու կյանքում։ Մարզի ղեկավարն էլ ընդգծում է, որ հմուտ ու հոգատար բուժաշխատողները նրանց աշխատանքը աննկատ չի մնում երբեք, ինչպես բնակության, այնպես էլ իշխանությունների կողմից։ Եվ որ ամենաուրախալին է, հմուտ բանիմաց մասնագետների շարքերը համալրվում են նույնքան բանիմաց երիտասարդ մասնագետներով։ Եվ երախտիքի ու գոհունակության զգացումն է նաև այն պատճառը, որ ամեն անգամ ջանում են տոնական միջավայրում մեծարել ու կարևորել բուժաշխատողի անձնվեր աշխատանքը։ Դուք գիտեք, թե մեր մարզում ինչ մեծածավալ շինարարական աշխատանքներ են ընթանում և ինչ մեծածավալ վերազինման աշխատանքներ են ընթանում։ Իհարկե սա դրական է, իհարկե սա ողջունելի է, բայց մենք գիտենք, որ ոլորտում ունենք նաև բազմաթիվ բացթողումներ, բազմաթիվ թերություններ, բազմաթիվ արատավոր երևույթներ, որոնք անհամատեղելի են այն իմ թվարկած ձեռբերումների, որ մենք միասին կարողացել ենք հասնել։ Եվ ես վստահ եմ ու համոզված, որ ձեզ հետ միասին մենք Լոռու մարզի առողջապահությունը դարձնելու ենք ավելի առողջ, ավելի անթերի և օրինակելի։ Կառավարության կողմից ամենամեծ ներդրումներն արվում են առողջապահության ոլորտում, արձանագրում է մարզի ղեկավարը։ Առողջապահության նախարարության տեղեկատվական հարթակում էլ արտացոլվում են լոռեցի բժիշկների ոլորտի աշխատակիցների բարեխղճությունը, նվիրվածությունը։ Առողջապահության նախարարի անունից շնորհավորելով լոռեցի բուժաշխատողներին, նախարարության աշխատակազմի բժշկական օգնության քաղաքականության վարչության պետ Ծաղիկ Վարդանյանը օրը տոն դարձնելու հարցում երախտիքի խոսք հղեց նաև մարզի ղեկավարին։ Տեք շատ ավելի քիչ քանակով հիվանդներ են բուժվում Երևան քաղաքում։ Մենք ունենք այդ ցուցանիշները, այսինքն դա նշանակում է ոչ թե հիվանդների քանակն է քիչ համեմատած մնացած մարզի, այլ այն, որ տեղում բուժ սպասարկումը իրականացվում է, այն, որ հավատ կա, վստահություն կա բուժաշխատողների, այստեղ գործող բժիշկների, աշխատող բժիշկների նկատմամբ, և այսօր նախարարի հանձնարարականով ես Լոռու մարզում եմ ու շատ ուրախ եմ, իհարկե այսօր ունի խորհուրդ, մենք մեկ անգամ եւս անդրադառնում ենք մեր կատարածի, չկատարածի, դեռևս շարունակական ծրագրերին եւ կարողանում ենք ինչ-որ ձևով ամփոփել անցածը, առնվազն գոնե այն մեկ տարին, որը որ անցել է։ Իհարկե ինքը տոնը բավականին մասնագիտական է, այսինքն այստեղ զուտ բուժ աշխատողի տոն է դնում, սակայն դա ամփոփում է ամեն ինչ, ամփոփում է այդ մարդկանց իրենց հոգեկան ներաշխարով, իրենց աշխատանքային գործունեությամբ, ոնց որ թե այդ օրը ամեն ինչ մի անգամ ևս ամփոփվում է։ Եվ Լոռու մարզի համար ես կցանկանայի ասել, որ մենք ապագայում սպասում ենք իհարկե ավելի բժշկական ուղղության սպասարկման առումով առավել բարեկարգում Վանաձորի բժշկական կենտրոնի արդեն գործարկումից վերանորոգված, վերազինված։ Մենք իհարկե ակնկալում ենք, որ ունենալու ենք որակական և հասանելիության և մատչելիության առավել, այսպես ասած, ցուցանիշային առումով բարձր ցուցանիշներ։ Նորից անգամ բոլոր բուժաշխատողների, նամանավանդ Լոռու մարզի բուժաշխատողների տոնը շնորհակալություն։ Մի խումբ բուժաշխատողներ, ովքեր մարզային հանձնաժողովի որոշմամբ այս տարի լավագույնն էին ճանաչվել մի շարք անվանակարգերում, արժանացան կոչումների, շնորհակալագրերի և նվերների։ Ստացիոնարի լավագույն բժիշկ կոչումը շնորվեց Ալավերդու բժշկական կենտրոնի բժիշկ Գևոր Կազարյանին, պոլիկլինիկական լավագույն բժիշկ Տաշիր բժշկական կենտրոնի բժիշկ Մայնե Բեզոյանին, պոլիկլինիկական լավագույն բուժքույր Ստեփանավանի բժշկական կենտրոնի բուժքույր Վերգինե Հայրապետյանին, ստացիոնարի լավագույն բուժքույր Բանաձորի բժշկական կենտրոնի բուժքույր Էլսի Քեշիշյանին, գյուղական ամբուլատորիայի լավագույն բժիշկ
մեծ բարնի առողջության կենտրոնի բժիշկ Մայնե Լամբարյանին, առողջապահության բնագավառում մեծ ներդրում ունեցող բժիշկ Սպիտակի բժշկական կենտրոնի բժիշկ Անահիտ Հակոբյանին, Վանաձորի բժշկական կենտրոնի բժիշկ Գանե Գասպարյանը, Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկ Ալեքսանդր Մարտինովը, Գուգար կենտրոնական պոլիկլինիկայի բժիշկ Մայնե Ղազարյանը, Վանաձորի թիվ 5 պոլիկլինիկայի բժիշկ Նաիրա Լորիս Ռուսոն և Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկական բուժքույր Անահիտ Քարյանը պարգևատրվեցին Լոռու մարզպետի շնորհակալագրերով։ Հավանաբարության մեծ զգացում, զգացում, որ պետք է ժողովրդի, զգացում, որ ինչ անում ես, լավ ես անում։ Եվ կարծում եմ, որ բոլոր բուժ աշխատողները արժանի են այսպիսի գեղեցիկ մեջոցառման, շնորհավորանքի, սիրո ու մեծարման։ Առողջապահության համակարգին աջակցող բարեգործ կամ կազմակերպության կոչումը շնորվեց Դիակոնիա բարեգործական կազմակերպությանը ծրագրերի ղեկավար Մարիամ Անտոնյանին։ Վերջինս երախտագիտություն հայտնեց գնահատանքի և լավագույն համագործակցության համար, վստահեցնելով, որ մարզում իրականացվող ծրագրերը Դիակոնիայի կողմից շնորհակալական բնույթ են կրելու։ Տպավորված եմ, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Ընդհանրապես, երբ որ իրականացնում ենք ծրագրեր, մենք երբեք չենք սպասում, որ մեզ ասեն շնորհակալություն, բայց երբ որ լսում ենք շնորհակալական խոսքեր, մենք հասկանում ենք, որ ճիշտ տեղում և ճիշտ մարդկանց համար ենք արել մեր ծրագրերը։ Երևի թե ամենամեծ դրական ապրումներ ունեն մենք այն ժամանակ, երբ որ տեսնում ենք ապաքինված մարդկանց, որովհետև առողջապահության ոլորտում շատ-շատ մեծ ծրագրեր են իրականացվում ոչ միայն հիվանդանոցների վերանորոգում կամ սարքավորումների տեղադրում, այլ պարզապես մարդկանց, երեխաների բուժում։ Դա ամենա, երբ որ տեսնում ենք արդեն բուժված, ապաքինված երեխաների, դա մեզ համար ամենադրական։ Վերջերս գացած երկրաշարժի դեպքում բնակության պաշտպանության միջոցառումների իրականացում և կազմակերպում թեմայով հրամանատարաշտաբային ուսումնավարժությանը մարզային վարչությունը ստացել է միջազգային չափանիշներին համապատասխան հավաստագրեր։ Թիմում լավագույնս հանդես եկած մարզի մի խումբ բուժաշխատողներ ևս արժանացան մարզպետի շնորհակալագրերի։ Տոնական նոր նվիրված լորեցի բուժաշխատողներին անցավ տոնական ջերմ երաշտական մթնոլորտում։ Հանդիսության ընթացքում ներկաները նաև հնարավորություն ունեցան դիտելու տեսաֆիլմ մարզի առողջապահության համակարգում վերջին տարին ներին իրականացված ծրագրերի և կոչումների արժանացած բուժ աշխատողների մասին, ու նաև մեկ րոպե լրությամբ հարգանք ի պատիվ զինվորական բժիշկներին։ Տոնական օրվա ավարտին նաև ներկայացում, որի հանդիսատեսը դարձյալ բուժաշխատողն է։ Իսկ մինչ այդ ամենաշատն առողջություն մաղթող մասնագետին մենք այսօր առողջություն ենք մաղթում։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։Էվադենց ստոմատոլոգիական կլինիկան լինելով երիտասարդ իր ոլորտում հասցրել է ներգրավել մրցակցային դաշտ և առաջարկել բարձրորակ ծառայություններ։ Կլինիկայի ծառայություններին ծանոթացել է Վաչե Մատինյանը։ Թերապիա, օրթոպեդիա, օրթոդոնտիա, պարադոնտոլոգիա, մանկական ատամնաբուժություն, իմպլանտացիա և վիրաբուժություն, սրանք այն ծառայություններն են, որոնք մատուցվում է Վանաձորի Աղայան 82 հասարակում գտնվող Էվադենց ստոմատոլոգիական կլինիկայում։ Այն գործում է արդեն 2 տարի, լինելով այդ գործի մեջ երիտասարդ կլինիկայի բուժաշխատողները այցելուներին մատուցում են բարձրակարգ ծառայություններ։ Բացի թերապևտիկ բուժումներից սկսում ենք ատամնաքարերը մաքրել, ատամների փայլացումը կա, ունենք օրտոդոնտիկ բուժում, այսինքն ատամների շարքը ուղղելու մասնագետներ բավականին շատ, վիրաբուժական մասնագետներ ունենք, մանկական շատ լավ մասնագետ։ Գլխավոր բժիշկ Լևոն Գոգչյանը, որպես առանձնահատկություն, առանձնացրեց կլինիկայի մանկական սենյակը։ Այստեղ երեխաները կարողանում են խաղալ, դիտել մուլտֆիլմ, որը հնարավորություն է տալիս բժշկին հանգիստ պայմաններում կատարել իր աշխատանքը։ Մանկական սենյակում սպասարկում են մինչև 14 տարեկան երեխաներին։ Մթնոլորտը ծրվում է, ու ինքը ավելի հանգիստ, ավելի շեղված
իրամուլցիկն անայում, բժիշկն էլ իրագործանումը ավելի հանգիստ վիճակով էլ է, երեխան շատ ստրես չի տանում։ Բացի մանկական սենյակից կլինիկայում գործում է եւս երկու սենյակ, դրանցից մեկում աշխատանքը իրականացվում է հերթականությամբ։ Նախ կատարվում է բուժում, ատամնաքարի մաքրում, իսկ այն դեպքերում, երբ հնարավոր չէ ինչ-որ կերպ բուժել եւ վերականգնել ատամը, կատարվում է վիրաբուժական միջամտություն եւ ատամը հեռացվում է։ Սենյակում կատարվում է նաեւ ատամնաշարի օրթոպեդիկ բուժում։ Հերթականությունով աշխատում է թերապևտը, առանձին այնտեղ զբաղվում է բուժումով, այդ սարքի վրա ունենք անպայման քարմակելու հարմարանք։ Հիմնականում այնտեղ ու օրթոպեդիկ միջամտություն, այսինքն պրոթեզավորման հետ կապված ամեն ինչը այդ սենյակում էլի կատարվում է։ Երրորդ սենյակում ամեն ինչ հարմարեցված եւ կահավորված է հիվանդներին թերապևտիկ բուժում տրամադրելու գործում։ Սենյակում կա ռենտգեն ապարատ, որի միջոցով կատարվում է այցելուի ատամի ռենտգեն նկարում։ Նկարը անմիջապես հայտնում է համակարգչի էկրանին, ավելի հեշտացնելով բժշկի աշխատանքը։ Հա, ոնց որ ավելի մասնագիտացված են հենց ատամի բուժման հարցում։ Դա այդ կաբինետն էլ ամեն ինչով հագեցված է հենց բուժման պարագային, ավելի հեշտացնելու այդ բուժման պրոցեսը, ավելի ճշգրիտ այդ սահգորձիկներով։ Գլխավոր բժիշկը վստահեցնում է, որ կլինիկայում կան այն բոլոր սարքավորումները, որոնք այսօր անհրաժեշտ են անցավ և որակյալ սպասարկման համար։ Այդպես բան չկա այսօր ուղղությունը, որը օգտագործվում է սմատամի բուժման ընթացքում, ու մենք չունենանք էլ այդ պարանալը։ Առաջ անգամ եմ այցելում, շատ գոհ եմ։ Հաճախակի ենք օգտվում, շատ գոհ ենք բոլորից։ Դե իհարկե բժշկներից առավել եւս, որ ժպիտ կա մեր երեսին, ուրեմն ու հաճախակի ենք ստեղ գալիս, ուրեմն շատ գոհ ենք։ Կլինիկայում աշխատում է իր գործին վարպետ 4 բժիշկ, յուրաքանչյուրն ունի իր մասնագիտությունը եւ որակյալ կատարում է իր արժեվ դրված գործը, նշեց գլխավոր բժիշկը։ Թերապևտ Նայի Ռաֆյանը նշեց, որ այս երկու տարիների ընթացքում կլինիկայի բժիշկներն աշխատել են միասին մեկ ընտանիքի նման, իսկ հաջողության գաղտնիքն էլ միմյանց օգնելու մեջ է։ Կլինիկան մատուցում է տարատեսակ ծառայություններ, ունենք տարբեր մասնագետներ, որոնք յուրաքանչյուրը ունի իր ներդրումը, եւ բոլորս միասին աշխատում ենք հնարավորին չափ մեծ սիրով եւ պրոֆեսիոնալն սպասարկենք մեր բնակչությանը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Շարունակում ենք անդրադառնալ նաև Նորմետ բժշկական կենտրոնի մատուցած ծառայություններին։ Սարգիս Գոքորյանն այս անգամ ներկայացնում է անդրոլոգիայի կաբինետի հնարավորությունները։ Վանաձորում Նժդեի 24 հասցեում գործող Նորմետ բժշկական կենտրոնի անդրոլոգիայի կաբինետում իրականացվում են տարբեր բնույթի և ծագումնաբանության սեռական ֆունկցիայի խանգարումների ախտորոշում և բուժում։ Բացի բուժման համընդհանուր ընդունված մեթոդներից, այստեղ կիրառվում են Yarovit ֆիրմայի նորագույն բուժական սարքավորումները, այստեղ կարելի է գտնել հուզող բոլոր հարցերի պատասխանները։ Մասնագետը ուրոլոգ անդրոլոգ Գրիգոր Խաչատրյանը յուրաքանչյուր շաբաթ օր մայրաքաղաքի Նորմետից ժամանում է Վանաձոր։ Նրա վստահեցմամբ այստեղ իրականացվում ծառայությունները ոչնչով չեն զիջում մայրաքաղաքին, համապատասխան ախտորոշում եւ բուժում ստանալու համար մարզը լքել հարկավոր չէ։ Մեր հիմնական ծառայությունների ոլորտը Նորմետ բժշկական կենտրոնում հիմնականում իրականացում է ուրոլոգիական եւ անդրոլոգիական ամբուլատոր ծավալով։ Ամբուլատոր ծավալի պայմաններում մենք ունենք բոլոր հնարավոր ինչպես ախտորոշման լաբորատոր կլինի, գործիքային ընդունության, այնպես էլ լիարժեք բուժման համար իրականացվում է ամբուլատոր ուրոլոգիական և անդրոլոգիական բուժումը։ Հիմնականում անդրոլոգիական բուժումը դա առաջին հերթին դա բառը ինքը անդրոս, տղամարդ և լոգոս ուսմունք, այսինքն սա մասնագիտություն է, որը զբաղվում է տղամարդու հիմնականում սեռական, միզասեռական համակարգի հետ կապված բոլոր խնդիրներով։ Այստեղ կարևոր է հիմնական մեր ժողովրդի մեջ տարածված հիվանդություններից նշել տղամարդկանց համար հատկապես առաջին հերթին դա միզասեռական համակարգի և ստորին միզուղիների բուրվոքային հիվանդություններն են, ինչպես սուր, այնպես էլ քրոնիկ։ Առաջնահերթ իհարկե խոսքը գնում է քրոնիկ պրոստատիտի մասին, որը շատ տարածվածություն ունի տղամարդկանց շրջանում 20-ից մինչև 55 տարեկան հասակում։ Ավելի մեծ հասակի տղամարդկանց մոտ հիմնականում ավելի շատ գերակշող դա շագանակիրձի ադենոման է, որը տարիքային հիվանդություն է, որի ժամանակ առաջանում մի շարք միջատազատման խանգարումներ, որոնք անպայման հարկավոր է դիմել բժշկի և ստանալ համապատասխան բուժօգնությունը։ Դեռահասների և պատանիների մոտ դա հիմնականում առաջին հերթին վարիկոզ լայնացումն է ծաղձվիկի, ինչպես նաև ֆիմոզը, առնանդամի գլխիկի չբացվելը։
մի խոսքով մի շարք հիվանդություններ, որոնք կապված են հիմնականում տղամարդու առողջության հետ։ Անշուշտ իհարկե ուրոլոգիական շրջանակներում այս տվերականացումը նաև կանանց համար հետազոտությունները և բուժումը։ Կանանց մոտ տարածված ուրոլոգիական հիվանդություններից են ստորին միզուղիների պորտբոկային հիվանդությունները, որոնք հայտնի են ավելի շատ ցիստիտի տեսքով կանանց մոտ, որը հիմնականում 3-5 անգամ ավելի է հանդիպում, քան տղամարդկանց մոտ։ Հաճախակի նաև նկատվում է տարիքով արդեն կանանց մոտ հիպերակտիվ միզապարկը և անմիզապահության խնդիրներով, ինչպես նաև սերտ համագործակցում է իրականացում գինեկոլոգիական կաբինետի հետ, որի ժամանակ իրականացվում է ամուսնական զույգի, ինչպես սերավարակների, այնպես էլ բորբոքային հիվանդությունները, որոնք կարող են փոխանցվել տղամարդուց կնոջի և հակառակը, այս դեպքում իհարկե աշխատանքը տարվում է համատեղ գինեկոլոգի հետ միասին։ Հարկավոր է նշել, որ շատ ակտուալ հարց է այսօրվա դրությամբ տղամարդու անվտանգությունը, որը նույնպես իրականացվում է ինչպես դիագնոստիկ ամբողջ հետահոգության ծավալը, այնպես էլ բուժումը։ Հիմա մատուցվող ծառայություններից մի քանիսի մասին՝ վակում լազերային ուրոլոգիական բուժական մերսող ապարատը նախատեսված է սրական անդամի խորոչային մարմնիկների անոթային ապարատի դեգեներատիվ փոփոխությունների վերացման, ինչպես նաև շականագաղձի արյունամատակարարման և սնուցման համար։ Աշխատանքի սկզբունքը հիմնված է կոլբայում տեղադրված սրական անդամի շրջակա օդի լիցքավորման ստեղծման վրա։ Միաժամանակ մաշկի միջոցով կարմիր լազերի ուժեղ ճառագայթմամբ, որի արդյունքում առաջանում է սերական անդամի լիարժեք էրեկցիա և արյան ռեոլոգիական հատկությունների բարելավում։ Լիցքավորման ստեղծման ծրագրերը ընտրվում են կախված հիվանդության առանձնահատկություններից և բուժման դինամիկայից։ Ապարատը կիրառվում է ինչպես սերական խանգարումների մոնոթերապիայի, այնպես էլ սերական ֆունկցիայի խանգարումներով բարդացած շականակագեղձի քրոնիկ հիվանդություններով հիվանդների համալիր բուժման ժամանակ։ Սարքավորումը միացված է անհատական համակարգչի և ծրագրավորված է ըստ համախտանիշների, կառավարվող ծրագիրը ներառում է պրոցեդուրայի ընթացքում խթանող և լիցքաթափող տեսապատկերներ։ Շատ կարևոր հարցի շուրջ ունի զբաղվելու ծավալը անդրոլոգիական ծառայությունը այստեղ, հիմնականում տղամարդու էրեկտիլ դիսֆունկցիան, այսինքն որ ժամանակին ասում են իմպոտենցիան, թերևս դա այսօր չի օգտագործում այս տերմինը, քանի որ դա ունի որոշակի հուսահատական նոտա իր մեջ, այսօր դա անվանում են էրեկտիլ դիսֆունկցիա, այսինքն էրեկցիայի խանգարումները, որը նույնպես անդրոլոգիական ծառայության մեջ է մտնում։ Մի խոսքով, այս մի շարք անդրոլոգիական ծառայությունների համար կարիքը չկա գնալ հասնել Երևան, դրանք բոլորը իրականացվում են ինչպես ախտորոշումը, այնպես էլ բուժումը մեր կենտրոնում։ Հիմա տեխնիկական հագեցվածության մասին էլեկտրոլազերային բուժական սարքավորումը նախատեսված է մի շարք հիվանդությունների բարձրորակ բուժման համար. շականագաղձի, միզուկի, սերմնաբշտիկի, քրոնիկ բորբոքային հիվանդություններ, որոնք առաջացնում են սեռական ֆունկցիայի խանգարում, դիզուրիա, կոնքի քրոնիկական ցավեր և անպտխություն։ Ուրոլոգիական անդրոլոգիական կաբինետը այստեղ հագեցված է ինչպես գործիքային, այնպես էլ մի շարք ապարատային բուժման մեթոդների կիրառման հնարավորությունով։ Այստեղ իրականացվում է էլեկտրոստիմուլյացիայի, իրականացվում է մագնիտոլազերային ապարատային բուժում, որը շատ կարևոր տեղ ունի, նա օգնում է առաջին հերթին, որպեսզի կրճատվի բուժման ժամկետը, ավելի էֆեկտիվ է դառնում քրոնիկ հիվանդությունների բուժման ժամանակ, երբ որ կոմպլեքս բուժական համալիրի շրջանում օգտագործում է ինչպես դեղամիջոցային, այնպես էլ ապարատային բուժում, այս երկուսի զուգակցումը անշուշտ բերում հասցնում է բուժման ժամկետի կրճատմանը և անտիբիոտիկների ավելի քիչ օգտագործմանը, որը թերևս շատ կարևոր հանգամանք է այսօր։ Իմպուլսային սինխրոնիզացված մագնիտոլազերային թերապևտիկ սարքը նախատեսված է փոքր կոնքի օրգանների քրոնիկ բորբոքային հիվանդությունների բարձր արդյունավետությամբ բուժման համար։ Հիմնված է լազերային բուժման և իմպուլսային մագնիսական դաշտի համակցության վրա, շագանակագեղձի շրջանի տեղային տաքացման և ազդեցության տեղում ֆիզիոլոգիական պրոցեսներին համարժեք ցուցանիշների ընտրությամբ։ Բոլոր պայմանները կան, որպեսզի հիվանդները կարողանան դիմել այստեղ, և դրա համար ամաչելու կարիքը չեմ տեսնում, քանի որ վարել ջալյամի քաղաքականությունը դա մի քիչ ճիշտ չի, որտեղ միևնույն է, չի կորելու հիվանդություն, ընդհակառակը քրոնիզացվում է, ավելի դժվարանում է հետագայում, ինչպես ախտորոշումը, այնպես էլ հետագա բուժումը և դժվարանում է և երկարում է, ուստի ես կոչ եմ անում, որ ամաչելու ոչինչ չկա, այստեղ հարկավոր ուղղակի լինել աչալուր, չլինել սեփական առողջության նկատմամբ ուշադիր,
քանի որ ոչ միայն կարևոր է կյանքի երկարատևությունը, այլ նաև կյանքի որակը։ Իսկ եթե հարցը գնում է միզասարական համակարգի որոշակի հիվանդությունների, նրանք ոչ միայն վատացնում են կյանքի տևողությունը պակասեցնում կամ դիսկոմֆորտ, այլ նաև վատացնում են կյանքի որակը, որը իհարկե շատ նշանակություն ունի այսօր պատմության տղամարդու, առողջ տղամարդու համար։ Մեր կլինիկայի պայմաններում նաև հնարավորություն ունենք փոքրիկ ուրոլոգիական և անդրոլոգիական միջամտություններ, ինչպես նաև փոքրիկ վիրատություններ իրականացնել, որոնց ժամանակ հնարավոր է իրականացնել տղային անզգայացում։ Այս պայմաններում իհարկե անշուշտ գերադասելի է նման պայմաններում ամբուլատոր վիրատությունները փոքրիկ անել կամ դրանց համար դիմել ստացումներ։ Բժշկի մոտ հերթագրվելու համար անհրաժեշտ է զանգահարել նշված հեռախոսահամարով կամ այցելել Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գործող Նորմետ բժշկական կենտրոն։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Այժմ տեղափոխվենք Ստեփանավան, այստեղ ևս մեծ շուկով նշվել է բուժաշխատողի օրը։ Միջոցառման մանրամասները իմ գործընկերոջ տեսանյութում։ Ստեփանավանի բժշկական կենտրոնը շարունակում է վստահորեն իրականացնել իր առջև դրված խնդիրները, հասարակության մատուցելով առողջապահական որակյալ ծառայություններ։ Մենք բարձրանք գնահատում կենտրոնի բոլոր ներկայացուցիչների անձնվեր աշխատանքը և հայտնում մեր շնորհակալությունը։ Բոլորիդ մաղթում եմ հաջողություններ և մեծ ձեռքբերումներ։ Ստեփանավանի քաղաքապետի կողմից Ստեփանավանի բժշկական կենտրոնին տրվող շնորհակալագրում քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը հենց այս խոսքերով է գնահատում աշխատանքն ու վստահեցնում բուժաշխատողները իրենց խնդիր ների հետ մենակ չեն, իսկ նրանց հաջողությունները բոլորինս են։ Բուժաշխատողի օրը բացի շնորհակալագրից Ստեփանավանի հիվանդանոցի և պոլիկլինիկայի աշխատակիցները նաև խորհրդանշական անակնկալի են արժանանում քաղաքապետի կողմից։ Առաջին կանգառը հիվանդանոցն է, այստեղ ստեփանավանցիներին ու տարածաշրջանի բնակչությանը առողջապահական ծառայություններ մատուցող բուժաշխատողները իրենց մասնագիտական տոնին էլ աշխատանքի են։ Շնորհավորանքներ ընդունելու ժամանակ հասկանալի պատճառներով ոչ բոլորը գտան, բայց բաժակ բարձրացվում է բոլորի համար, գլխավոր ցանկությունն է, որ առողջ հասարակություն ունենանք։ Սիրիայից եմ եկել այստեղ, արդեն երրորդ տարին է, որ աշխատում եմ։ Այս ձեր կազմակերպած այս շնորհավորանքը, որ արժանացրեցիք մեզ, պարտավորեցնում է, որ մենք էլ ավելի լավ աշխատենք և ավելի լավ սպասարկենք մեր ժողովրդին։ Ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը, մանկուց երազել եմ դառնալ բժիշկ և շատ եմ սիրում բոլոր բժիշկներին, շատ հարգում եմ բոլոր բժիշկներին և խոնարհվում եմ բժիշկների առաջ։ Դա այն մասնագիտությունն է, որը պահանջում է շատ էներգիա, պետք է անձնազոհ լինես և նվիրվես այդ մասնագիտությանը, այլ դեպքում հնարավոր չէ լավ բժիշկ լինել։ Շատ եմ սիրում և ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին, որոնց հետ մենք անց ենք կացնում մեր ամբողջ, կարելի ասել, կյանքը։ Հյուրերի էին սպասում նաև Ստեփանավանի պոլիկլինիկայում, որը բժշկական կենտրոնի մաս է կազմում։ Այստեղ ևս քաղաքապետարանից Մարինե Վահրամյանը Միքայել Ղարաքեշյանի շնորհավորանքն է փոխանցում օրվա հերոսներին, նախ մտածում են խորհրդանշական տորթը որտեղից կտրել, հետո նորից բաժակ են բարձրացնում հաջողության համար, ու մեկը մյուսին ասում՝ շնորհավոր բուժաշխատողի օր։ Հարգելի կոլեգաներ, ի սրտե ես շնորհավորում եմ բուժաշխատողի տոնի կապակցությամբ, ցանկանում եմ քաջ առողջություն։ Շնորհակալություն ենք հայտնում քաղաքապետին իր այն ցանկությունների համար, իր բարեհոգի վերաբերմունքի համար։ Շնորհակալություն և ցանկանում ենք մեր կոլեկտիվին քաջ առողջություն, երջանկություն և համերաշ աշխատանք։ Дорогие коллеги, спасибо, что вы избрали профессию врача. Ստեփանավանի բժշկական կենտրոնի տնօրեն Ռոբերտ Կոծինյանն ասում է, որ թե պոլիկլինիկայի և թե հիվանդանոցի խնդիրները մշտապես քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում են, բայց մասնագիտական տոնին նման անակնկալը անսպասելի էր։ Տպավորիչ անակնկալեր, կարծում եմ, մեր անձնակազմն էլ բավականին տպավորված էր այս անակնկալից։ Շնորհավորանքս մեր բոլոր աշխատակիցներին, ինչպես նաև մեր բոլոր կոլեգաներին, թող լինեն երջանիկ և առողջ։ Ցանկանում եմ առաջին հերթին առողջություն։
Ստեփանավանի քաղաքապետի կողմից անակնկալ նաև Մելանիա Սարուխանյանի համարով մոտ 30 տարի աշխատել է Ստեփանավանում։ Նա այժմ զբաղեցնում է առողջապահական պետական տեսչության Լոռու մարզային կենտրոնի պետի պաշտոնը։ Այս կառույցը ծառայություններ է մատուցում նաև Ստեփանավանում, բայց գլխավոր նպատակը 30 տարվա աշխատանքը ինչ որ չափով գնահատելն էր։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա արտակարգ դեպքերի պատկերն էլ ներկայացնում է Վաչե Մատինյանը, 911-ի օրագիրն է հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Նորու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Աստղիկ Հովմանյանի հետ։ Բարև ձեզ, կներկայացնեք, քանի հեռուստազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոն և ինչ բնույթի հեռուստազանգ են եղել։ Բարև ձեզ, նշեմ, որ հերթապահության ընթացքում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 110 հեռախոսազանգ։ Դեպքեր չեն գրանցվել, սակայն ստացվել են հեռախոսազանգեր, որոնք առնչվում էին այլ ծառայություններին, և համապատասխան տեղեկատվությունը փոխանցվել է շահագրգիռ ծառայություններին։ Լավ, վերջին օրերին մարզում նկատվում է ուժեղ քամիներ, ինչ խորհուրդ կտաք բնակիչներին վերավնասներից խուսափելու համար։ Ուժեղ քամիների համար նշեմ, որ առաջին հերթին մեզ համար կարևոր է մեր բնակիչների բարօրությունը և նրանց առողջությունը։ Դրա համար մեր քաղաքացիներին խորհուրդ կտամ, որ եղանակային նման պայմաններում խուսափեն փողոցում գտնվելուց և պատասպարվեն տանը, լուսամուտներից հեռու գտնվեն, եթե դրսում են, ապա անմիջապես պատասպարվեն մոտակա շքամուտքերում կամ նկուղային հարկերում, եթե որևէ տրանսպորտային միջոցով երթևեկում են, ապա տրանսպորտային միջոցը կանգնեցնեն որևէ ապահով տեղ և կրկին պատասպարվեն որևէ նկուղային կամ քարանձավային տարածքում։ Ինչպես նաև նշեմ, որ հարկավոր է հեռու մնալ էլ լարերից, էլեկտրական սյուներից։ Վերջին շրջանում նաև մարզում նկատվում է ուժեղ անձրևներ, նաև գետերի վարարումներ, այդ առումով ինչ կհորդորեք մեր քաղաքացիներին։ Կրկին մեր քաղաքացիներին կհորդորեմ, որ հնարավորինս հեռու մնան գետափնյա ափամերձ հատվածներից։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Թե ինչպիսի եղանակ է սպասվում վաղը, տեղեկացել է իմ գործընկեր Արնա Անտոնյանը։ Իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում վաղը հունիսի 23-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 7 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 26 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 17, ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 13, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 13, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 12, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 15, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, Երևանում գիշերը կանխատեսվում է 20, ցերեկը մինչև 33 աստիճան տաքություն։ Այժմ տեղափոխվենք Հնդկաստան։ Հնդկաստանում կայծակի հարվածից 79 մարդ է մահացել, 53-ը Բիհարում, 10-ը Ջարխանդում, 16-ը Մադյա Պրադեշում։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Հնդկաստանի արևելքում գտնվող Բիհար նահանգում կայծակի հարվածից 45 մարդ է մահացել։ Հնդկաստանում կայծակնահարությունները սովորական երևույթ են հորդարատ մուսոնային անձրևների ընթացքում։ Նշվում է, որ կայծակի հարվածից մահացած մարդկանց մեծ մասն անձրևների ժամանակ աշխատելիս է եղել ֆերմաներում։ Ներկայացնում ենք կայծակի հարվածից պաշտպանվելու հիմնական միջոցները։ Հեռանալ բաց ու վտանգի ենթարկվող տարածքներից, թաքնվել մեծ շինության կամ ավտոմեքենայի մեջ, ջրում գտնվելու դեպքում հասնել ցամաք և հնարավորինս արագ ապաստան գտնել, չի կարելի թաքնվել բարձր կամ մեկուսացված ծառերի հետևում, եթե ապաստան գտնելու հնարավորություն չկա, կրանալ, ոտքերն իրար սեղմել, ձեռքերն ու գլուխը դնել ծնկներին։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից եղեք լավատես, ժպտացեք հաճախ, ցտեսություն։